Բարեձեզ, առաջինի եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Մի քանի առիթներով մենք արդեն նշել ենք, որ հայոց եղեռնի ուսումնասիրությունները բազմաշերտ հարթությունում են կատարվում։ Այդ մասին են վկայում հատկապես Սփյուռքի մասնագետների հետ մեր շփումները։ Վերջին տարիներին կապված 100-ամյա տարելիցի հետ ավելացել են նպատակասրացությունը այդ ուսումնասիրություններում։ Իմ զրուցակիցը հայերի ներդրումը Օսմանյան կայսրությունում գրքի հեղինակն է, պատմական գիտությունների դոկտոր Հասմիկ Ստեփանյան, բարև ձեզ։ Միանգամից ուզում եմ հարցնել, որն է այս աշխատության նպատակակետը, թիրախը։ Թիրախը զուտ անձնական է, էգոիստական։ Այն ես գրել եմ ինձ համար նախ եւ առաջ, որովհետեւ դրա կարիքը չափազանց շատ եմ զգացել։ Շատ կուզեի, որ այդպիսի մի գիրք լինի իմ ամբողջ 40-ամյա ուսումնասիրությունների շրջանում։ Չգտա եւ ստիպված ես գրեցի, մանավանդ որ այն հեռու չէր իմ հետաքրքրությունների շրջանակից, որով ես զբաղվում եմ։ Դուք զբաղվում եք նաեւ հայատար թուրքերենով։ Ես հիմնականում զբաղվում եմ հայատար թուրքերեն գրականությամբ, մամուլով, ձեռագրերով։ Որն է սկիզբը հայատար թուրքերենի եւ ինչու է դրա անդրադարձությունը առաջացել։ Հայատար թուրքերենը պատասխանը տարբեր է, որովհետև ձեռագրական շրջանի համար զուտ հայկական ներքաղաքական նպատակներ է հետապնդել՝ պահել հայկական մշակույթը եւ այն հասցնել ժողովրդին ձեռագրերի միջոցով։ Պաշտպանվել են հայերը այս միջոցով։ Այո, իհարկե, որովհետև ամբողջ արևմտյան Հայաստանում, որ այդ դաժան լոցի տակ թուրքախոս էր դարձել հիմնականում, մանավանդ որոշ շրջաններ, պետք էր, որպեսզի նրանք չմոռանային հայրենը, եւ եկեղեցում, եւ տանը, եւ իրար հետ երևի շփվելու ժամանակ։ Իսկ տպագրական շրջանում բոլորովին այլ է նպատակը։ Պետք է Ստեփանյան, տեսեք, դուք ասում եք ինքնապաշտպանական, բայց ես, որ ուսումնասիրում եմ այս աշխատությունը, հայատար թուրքերենով հանդիպեցի մշակույթի բազմաշերտ այսպիսի զանգվածի եւ պարբերականներ եւ մամուլ է տպվել եւ կինո եւ արվեստ եւ գրքեր։ Սա տպագրական շրջանն է, ես հրագրականի համար ասեցի։ Հիմա հայերի մասին, որոնց կենսագրությունները դուք ուսումնասիրել եք, հատկապես այն մարդկանց, ովքեր բարձր դիրքեր են զբաղեցրել որոշակի ժամանակահատվածում, նախ ինչ աղբյուրներից եք օգտվել եւ ինչպես եք հայտնաբերել նրանց։ Ասում եմ, իմ ես ակնարկում եմ նաեւ նրանց անուն ազգանունները, պարզ քաղաքացին չի կարողանա անմիջապես գտնի, որ դա հայ է եղել այդ մարդը։ Պատկերացրեք, որ ի տարբերություն այսօրվա Պոլսի կամ արևմտյան Հայաստանում ապրող հայերի, այդ շրջանի հայերին անմիջապես կարող եք զգալ, որովհետև համարյա փոփոխված ազգանուններ չեն եղել, բոլորը հիմնականում յանով են եղել։ Ի տարբերություն այսօրվա։ Այնպես որ իսկ աղբյուրները դրանք հիմնականում եվրոպական աղբյուրներ են, դրանք թուրքական աղբյուրներ են, դրանք հիմնականում հայատար թուրքերեն աղբյուրներ են, իհարկե նաև հայկական աղբյուրներ են։ Տեսեք, մենք երբ ասում ենք Օսմանյան կայսրություն, բայց մոռանում ենք, որ դա արևմտյան Հայաստանն է։ Չենք մոռանում։ Հայերի ներդրումը Օսմանյան կայսրությունում։ Այո։ Բայց հայերը ապրել են իրենց հողի վրա, իրենց հայրենիքում։ Իրենց հայրենիքում։ Դրա համար էլ այդքան արժանավետ է։ Ո՞նց է նրբիրանք այստեղ։ Ես դա եմ ուզում ձեզանից լսել։ Արևմտյան Հայաստանը մեր հայրենիքն է։ Կոստանդնապոլիսը, որտեղ հետագայում կենտրոնացված է եղել ամբողջ ներուժը, դա մենք չենք կարող հայրենիք համարել, բայց այնուամենայնիվ ամբողջ արևմտյան Հայաստանի ժողովուրդը, որ ստեղծագործել է, այդքան բեղուն է եղել, հզորացրել է Օսմանյան կայսրությունը, որովհետև իր հողի վրա է ստեղծագործել, ապրել, նույնիսկ տանջվել, դրա համար այնքան արդյունավետ է եղել այս ամեն ինչը։ Հայերը սովորաբար էլի դատելով աշխատությունում տեղ գտած ուսումնասիրություններից կառավարման ոլորտում շատ արագ են բարձրացել։ Դա ինչին է վերագրվում։ Նախ մինչև Մահմուդ II-ը, 18-րդ դարը, նրանք շատ հեռու են եղել այդ կառավարման շրջանակներից, որովհետև արգելված էր որևէ պաշտոն գրավել։ Բայց այս ազգը, Օսմանյան կայսրության տիրապետող ազգը, որ սովոր էր միայն վայրագ ձևով
տիրապետելու, թալանելու, իրեն հարիր չէր համարում բազմաթիվ զբաղումներ, որ նստակյաց ազգերին էր հատուկ. Երկրագործություն է, տնտեսություն է, առևտուր է, մշակույթ է, եւ այս ամենը իրենց վրա էին վերցրել ժողովուրդներ, որոնք Օսմանյան կայսրությունում էին ապրում, հիմնականում շատ վատ էին ապրում, բայց ունեին այս ամենի հազարամյա մշակույթը, եւ իրենց ուսերին են վերցրել այս ամբողջ ոլորտների ոչ միայն մնայուն լինելը, այլև դրա զարգացումը, եւ այնքան են առաջադիմել, որ այս ոլորտները իրենց ձեռքում են սկսել հավաքել եւ նույնիսկ ղեկավարել։ Իսկ երբ արդեն եկան եվրոպական մշակույթին տեղ տվող եւ իրենց նաեւ մի քիչ եվրոպացի համարող կամ մեծամտորեն եվրոպան երկրորդական աղքատ հետամնաց երկիր չնկատող մի քանի սուլթաններ, նրանք տեսան, որ կանգնած են ինչ վիհի առջև, կամ այս կայսրությունը պիտի կործանվեր, ինչպես երազում էր Ֆրանսիան, Ռոմը, ավանայով մյուս երկրները, կամ պիտի ինչ-որ բաներ արվեին։ Իսկ ինչպես պիտի արվեր, ասենք դիվանագիտական շրջանակը, պետք էին խելացի մարդիկ, կիրթ մարդիկ, լեզուների մացող մարդիկ, շփումներ ունեցող եվրոպական արքայական տների հետ կապեր ունեցող մարդիկ, թուրքական շրջանակներում դա գոյություն չուներ։ Ուրեմն լավագույն ներուժը հայկականն էր։ Եվ այս շրջանում է, որ 18-րդ դարից սկսած ոչ միայն պաշտոններ են գրավել, այլև բարձացել են այդ պաշտոններին, ասել են մինչև վեզիրների, իսկ ամիրայական խավը այնքան հայտնի է եղել, որ այս շրջանը բացի Սարթոնքի շրջան կոչվելուց նաև կոչվել է ամիրայական դարաշրջան։ Դա կարծեմ ամենանկատելի շերտն է եղել, չէ՞։ Այո, սերուցքն է եղել։ Դուք դա ինչով եք բացատրում, մենք այդտեղ ավելի լավ ենք զգացել մեզ ծառայությունների կամ կառավարման այդ ոլորտում։ Ինձ թվում է, այո, որտեղ վերջապես հնարավորություն է։ Շատերի մոտ միշտ տպավորված է, թե հայերը շատ լավ վաճառականներ են ունեցել եւ այդ ոլորտում են իրենց լավ զգացել։ Բայց ծանոթանալով ավելի խորությամբ ավելի, մենք փայլուն դիվանագետներ ենք ունեցել, անգամ ներքին գործերում են եղել հայեր, ոստիկաններ են եղել, հատկապես այդ չարաբաստիկ շրջանում, երբ արդեն արյան հոտն էր գալիս։ Ճիշտ է, վերջապես հնարավորություն է եղել, որ մարդիկ իրենց ներուժը ցուցադրեն, մանավանդ կիրթ մարդը, նույն այդ վաճառականությունը, առևտուրը նաև դիվանագիտությունն էր։ Նրանք պիտի անպայման լեզուներ ունենային, պիտի կապեր ունենային, եւ նույնիսկ այդ վաճառականական խավը, սեղանավորական խավն է, որ հենց առաջին այս շրջանում, Զարթոնքի շրջանում այդ մեծ պաշտոններն է սկսել գրավել, բազմաթիվ դեսպաններ, բազմաթիվ գլխավոր հյուպատոսներ, չկար մի դիվանագիտական ներկայացություն առանց հայի ներկայության, չասած արտաքին գործերի նախարարությունը կամ բարձր դրան կառավարության արտաքին հարաբերությունների վարչությունը, կամ պալատի սուլթանի համար հատուկ փոքրիկ արտաքին գործերի նախարարությունը։ Տեսեք, Տիկին Ստեփանյան, այդ ներգրավվածությունը իսկապես շատ մեծ է, գրեթե բոլոր ոլորտներում։ Եթե մենք փորձենք ենթադրություն անել, այս ներգրավվածությունն է, ներգրավվածության սահման անցնելն է եղել պատճառներից մեկը, որ արդեն խանդով են վերաբերել հայերի ներկայությանը գրեթե բոլոր շերտերում։ Հայերը մի սկզբունք ունեին, մանավանդ այդ ամիրայական, փաշայական շրջանակները, նրանք ասում էին, որ գլուխդ շատ մի բարձացրու, որ չկտրեն, գլուխդ շատ մի իջեցրու, որ չկոխեն։ Այսինքն նրանք փորձել են զգուշ լինել, օրինակ երբ Գաբրիել Նորանտուկյանը արտաքին գործոց նախարար է դառնում, իսկ նա երկու անգամ է եղել, մինչ այդ եղել է առևտրի և հասարակաց շինության, նույնիսկ գյուղատնտեսության նախարար, փոխնախարարը հայեր նորից, և իսկապես խանդի և կարող է նույնիսկ վատագույն նկատառումների արդյունք լիներ և նախարարի, և փոխնախարարի գոյությունը։ Անմիջապես փոխնախարարը տեղափոխվել է ուրիշ աստիճանավոր է դարձել, և նույնիսկ հետո դարձել է կուսակալ լեռնային Լիբանանում։ Իհարկե այդ խանդը միշտ զգացվել է, բայց ցավոք սրտի զգացվել է ոչ միայն թուրքերի կողմից, հրեաների կողմից, երկրում դիվանագիտական ներկայացությունների կողմից, մանավանդ ֆրանսիական
որտեղ նրանք միշտ ցանկացել են ավելի մոտ լինել Ելդզին, Պալադին, նույնիսկ եթե դա բժիշկ է, եթե դա որևէ խնամակալ եք, լեզուներ ուսուցանող եք, կամ ինչ-որ մի բանի դասատու է նույնիսկ հարեմում, նրանք անպայման մեծագույն ազդեցություն էին ունենում սուլթանի վրա. Ուրեմն հայերը շատ խանգարում էին նրանց. Բայց մյուս կողմից էլ թուրքերը ճար չեն ունեցել այդ ընդունությունը կատարել։ Թեև ճար չեն ունեցել, բայց ես նկատեցի, որ յուրաքանչյուր ասպարեզում, ասենք վարոդարանն է, և պետք է վարոդարանի տնորեն, կամ ոսկերչանոցն է, որը փողերանոցի հետ միասին էր նրանք, այդ ոսկե և մյուս բոլոր դրամահատարաններ, այստեղ միշտ եղել է մրցույթ, թե ով պիտի լինի այդ պաշտոնում, կամ որ մասնագետի, ասենք վարոդը պիտի սկսի արտադրել, մասնակցել են անգլացիներ։ Այդ դրոշների գերակշիռ մասի վրա անհնար է չնկատել հայ վարպետի ստորագրությունը։ Դրոշներ նայած որտեղ, օրինակ մի անգամ դրոշմանիշի վրա է եղել հայերեն դրոշ։ Սուլթանի մատանին, ասենք։ Այո, որտեղ նախ մենք գիտենք, որ հիմնական ոսկերիչները ովքեր են եղել, դրանք հիմնականում հայեր են եղել, նույնիսկ եթե սուլթանը արքայական եվրոպական տների համար էր մի բան պատվիրում, միշտ հայերի միջոցով էր անում։ Իսկ դրոշմանիշները պաստորեն նույնիսկ մի տառով կամ նկարների վրա մի բառով, նույնիսկ եթե դա ոսմաներեն է, մենք կարողանում ենք իմանալ, որ դա հայկական ցագում ունի։ Դուք ճիշտ եք նկատել։ Տիկին Ստեփանյան, հայերը եղել են բոլոր ոլորտներում և շատ պատասխանատու դիրքեր են գրավել, այսինքն մոտ են կանգնած եղել ինֆորմացիային, այսօրվա լեզվով ասենք։ Այո։ Եվ այդ նկատելի ներգրավվածությունը թույլ չի տվել արյան հոտը զգալու։ Չեք զարմանում դրա վրա։ Շատ եմ զարմանում և մտածել եմ, որ սրանք կամ շատ ինքնավստահ են եղել, կամ շատ հավատացել են իրենց գործին և իրենց ազնվությանը, որ փոխադարձ ինչ վատ բան կարող է լինել այդքան նվիրվածության փոխարեն, կամ իսկապես ուտոպիստ են եղել, որովհետև այդ ժամանակ իսկապես շատ մոդայիկ էր ֆրանսիական գրականությունը, գուցե մի քիչ ավելին են կարդացել, քան պետք է եղել։ Ես միշտ մտածել եմ և ափսոսել եմ, որ նրանք կամ զուրկ են եղել, կամ շատ թույլ է եղել շրջահայեցության զգացողությունը։ Միգուցե մի մասնավոր օրինակի վրա դիտարկենք, ասենք կոնկրետ անձին ինչի համար չեն ներել։ Կոնկրետ անձին չեն ներել, կամ սխալմամբ, ինչ-որ մեկի դավադրության համար, ինչպես եղավ դրամահատարանի Դյուզյան հայտնի ամիրայական տոհմի հետ, նրանցից 5 ընտանիքի տղամարդկանց գլխատեցին, և նույնիսկ կա մի մանրանկար, որտեղ եռացած յուղ է, որտեղ Դյուզյաններին գցում են մեջ, այսինքն սարսափելի չներելուն էլ չափ կա, մեծ տանջանքներով։ Իհարկե, 1-2 օրից հետո անմիջապես պարզվել է, որ դա դավադրություն է եղել և անուղելի դավադրություն, և ունեցվածքն են վերցրել, և մարդիկ է ամբողջ մի գերդաստան է գնացել։ Չեն ներել, երբ որ խաբել են, հիմնականում դա է, սուլթանին խաբել չի կարելի։ Չեն ներել, երբ որ չափից ավելի մանավանդ ռուս-թուրքական պատերազմի ժամանակ ակնհայտ է եղել ռուսասիրությունը, նույնիսկ հայկական եկեղեցի արևմտյան մասում Հայաստանի։ Այո, մանավանդ այնտեղ որոշ եկեղեցիներում պարզվում է, որ թուրքական պատերազմի ժամանակ, երբ որ ռուսի հետ է կռվում, հայկական եկեղեցում հոգեհանգիստ են անում զոհված ռուսների համար։ Սա այնքան էլ դյուրին չի մարսելու թուրքերի կողմից։ Ավելի ուշ, օրինակ Աբդուլհամիդի ժամանակ, արտաքսված Շվեյցարիա, Փարիզ, թուրք ազնվականությունը, որոշ արքայազներ նաև, որոնք հակասուլթանական քաղաքականություն էին վարում և պատրաստում էին տապալումը սուլթանական կառավարության, հայ մտավորական ընտրանի, նաև դաշնակցական մի մասը, նրանք շատ սերտ համագործակցության մեջ էին, և սուլթանը նույնիսկ հայ բանագնաց է ուղարկել, որը 3 անգամ ձեռնունայն է վերադարձել։ Սուլթանը առաջարկում էր վերադառնալ հայրենիք,
գրավել նախկին պաշտոնները, որևէ ունեցվածքին վնաս չէր կարող լինի, այնպես որ երբ որ այս վերադարձից հետո պարզվում է, որ հայերը, որոնք մեծացել են, լավ պաշտոններ են ունեցել, ամեն ինչ ունեցել են Թուրքիայում և հիմա միացել են սուլթանական կառավարության թշնամիների հետ, ինչպես պիտի ներվեր դա, դա ներվելու բան չէր և նույնիսկ խային մականունը ստացան հայերը, Դավաճյան. Տիկին Ստեփանյան, հիշողության հետ ինչ որ կերպ կարելի է վարվել, ջնջել կամ գտնել դրա փակելու ճանապարհը, փաստաթղթերը կարելի է փոխել, ինչ որ մանիպուլյացիաներ անել, բայց այն ինչ պատմության մեջ կանգուն է կա, ես այս էջը պատահաբար չեմ բաց թողել, այն շինությունները, որոնք այսօր կան Թուրքիայում և համարվում են պատմաճարտարապետական կոթողներ, մեծագույն արժեքներ, որոնց վրա դրված է հայի դրոշմը և կնիկը, սրա հետ ինչպես պիտի վարվեն Թուրքիան։ Գիտեք ինչ, երկու մոտեցում եմ ես նկատել, եթե օտար է մտնում Դոլմաբահչե, և եթե հարց է տալիս ով է սարքել, ասում են, որ Պալյանի իտալական ազգան ունեն ձևափոխում, բայց եթե դու ասում ես, որ Պալյանի, այո, եթե ասում ես, որ հայ է, նրանք ամենայն մանրամասնության պատնում են Պալյանների ողջ փայլուն տոհմի մասին։ Որպես հայի։ Որպես հայի, այո։ Մենք Օսմաներենի իմացության խնդիր ունենք Հայաստանում։ Շատ մեծ խնդիր ունենք։ Եվ ոչ միայն Հայաստանում։ Դա մեզ խանգարում է այսօր։ Չափազանց խանգարում է։ Ինչն է խանգարում այդ հարցը լուծելու։ Գիտեք, մեր Պոլսո Պատրիարքը, որ հիմա ցավոք սրտի հիվանդ է, Մութաֆյան Պատրիարքը, իր միջոցներով կարողացավ 1-2 թուրքագետի տանել Պոլիս և Օսմաներեն սովորեցնել, բայց երկու հոգով ոչ մի բան չի լուծվում, մանավանդ եթե նրանք սկսում են զբաղվել դիսերտացիայի համար այնպիսի մի թեմայով, որը հեռու է Օսմաներենից, ուղղակի պիտի նորմալ դրվի Օսմաներենի սովորելու հարցը, ինչպես այսօր թուրքական որոշ համասաններում դրված է հայերենի դասընթացների խնդիրը, Կայսերիում ես պատիվ ունեցա բացելու հայերենի դասաժամերը, Իզմիրում նրանց համասանում այսօր ուզում են, որպիսի մարդ ուղարկեն Երևանի համասան հայերեն սովորելու, այսինքն նաև Պոլսում կա, նրանք շատ մեծ բարդ խնդիր ունեն իրենց առջև, նրանք ունեն միլիոնավոր էջեր, փաստաթղթեր, որոնք հիմնականում հայատար թուրքերենով են, նրանք պիտի իմանան ինչ ունեն, ինչը շարունակեն ոչնչացնել, ինչն է պետք իրենց պատմության համար, ինչը կարող է օգտակար լինել, ինչ, վերջապես ինչ է իրենց ունեցածը։ Տիկին Ստեփանյան, առհասարակ մասնագետների մոտ տարածված կարծիք կա արդեն, մանավանդ երբ խոսում ենք արդեն 100-ամյա տարելիցի այդ նախապատրաստական աշխատանքներից, գիտապատմական այդ հատվածում ասում են, որևէ խնդիր չկա Թուրքերի հետ, Թուրքերը ձերքերը պարզում են, նրանք հանձնվում են այստեղ կոպիտ ասած։ Դուք էլ եք գտնում, որ այդպես է, այստեղ նրանք վիճելու բան չունեն մեզ հետ։ Գուցե վիճելու բան չունեն, բայց այսինքն սա նրանք ընդունում են անհերքելի փաստաթուղթ արդեն, չեն կարող այստեղ որևէ… Ոչ, նրանք սա անհերքելի փաստաթուղթ չեն ընդունում այն տեսակետից, որ նրանք կարծում են, որ եթե ծնվել է Թուրքիայում, ինչ անենք, որ նա հայ է ազգությամբ, նա ծառայել է թուրքական մշակույթին և թուրքական մշակույթը և թուր ժողովրդը նրան աստվածացնում է, օրինակ Չուխաջյանի օրինակը։ Հասկանալի է, բայց դա անձի կամ անձերի մասին չի, դա շատ մեծ և համատարած ներկայության մասին է։ Այո, բայց նույնիսկ այս դեպքում հայկական երաշտական մշակույթը ներկայացվում է որպես թուրքական, սա արդեն անձի խնդիր չի և միայն Չուխաջյանի խնդիրը չի, տասնյակ հայ կոմպոզիտորներ են, որոնք ստեղծագործել են և որտև նրանք գրել են Սուլթանի ծննդյան արթիվ քայլերքեր, նրանք ասում են, տեսեք, սա մեր համաերկրացին է, որը ծառայել է, որը գրել է, այնպես որ նա մերն է, կապ չունի նրա հայ լինելը։ Դուք ինչ եք առաջարկում։ Ես առաջարկում եմ, որպեսզի ամեն ինչ արվի ազնվորեն, սա մերն է, արել է մեզ համար, այս մասը ծառայության նվիրված է եղել Օսմանյան կայսրությանը։
այս դեպքում մենք չենք կարող նրանց թույլ տալ, որպեսզի ասեն, որ այս մարդը միայն Օսմանյան կայսրությանն է ծառայել։ Շատ բարի։ Գիրքը հայերեն է եւ դա շատ լավ է։ Հիմա արդեն եղավ ռուսերենը։ Բայց ավելի ճիշտ չէր լինի, որ այն նախ եւ առաջ տպագրվեր թուրքերեն։ Գիտեք, Եվրազիա հիմնադրամը շատ լավ նախաձեռնություն հանդես բերեց։ Արդեն պատրաստ է թուրքերեն տեքստը, նույնիսկ այն խմբագրված է այս աշխատության։ Այո։ Լրիվ ամբողջությամբ 700 քանի էջերը մնում է, որպեսզի Եվրազիան ծախսերը հոգացել է միայն թարգմանության եւ խմբագրության։ Իսկ տպագրության ծախսը պիտի հոգա բոլսի մեր համայնքը։ Այսինքն կլինի այս աշխատությունը։ Հուսով ենք, որ կլինի։ Մանավանդ որ այս խնդիրը իր վրա է վերցրել Արամ Սրբազանը, Աթեշյանը, մանավանդ որ գիրքը նվիրված է Պորսո Պատրիարքության 550-ամյակին։ Գուցե դա խթան հանդիսանա, որպեսզի ավելի արագ լինի։ Շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Շնորհակալ եմ։ Դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Այսօր իմ զրուցակիցը Հասմիկ Ստեփանյանն է, պատմական գիտությունների դոկտոր, Արևելագիտության ինստիտուտի գիտաշխատող։ Հաջողություն։